Ուրեմն մենք ցանկացած կերպ կարող ենք մի ժամ հետո էլ այլ կերպ արտահայտենք, այս պահին մենք որոշեցինք փակել Մայրուղին եւ ես որպես Վարգավաճ Հայաստան կուսակցության քաղաքական խորհրդի գլխավոր քարտուղար հրավիրում եմ, դիմում եմ Հայաստանում հավատարմագրված միջազգային դեսպանություններին, դիմում եմ իրավապահ կազմակերպություններին արձագանքել քաղաքական այս բեսպրեցելին։ Մենք ցանկացած համանդրությամբ թիլատրված միջոց օգտագործելու ենք տեղի ունեցած քաղաքական բեսպրեցելի դեմ մեր ուրեմն բողոքը արտահայտելու համար։ Այս նստածուցն էլ ոչ է, ճիշտ է, միջազգային կառույց։ Միանշանակ ոչ է։ Պետքին զորապյան քաղաքացիների այն վերման ենթադրում կարելի է ռանսեն աչքով, որտեղ որ հաճախ նաև բռնություն էին կիրառում, այդ թվում բռնություն կիրառվեց նաև պատգամավորների հանդեպ, օրինակ Արման Աբովյանի, եւ այնպես որ ես կարծում եմ, որ եթե մեր երկրում մնացել են ողջախոհ մարդիկ, ողջախոհ քաղաքական ուժեր, կազմակերպություններ, այդ թվում միջազգային, իրենք պետք է իրենց գնահատականը այս ամենին տան։ Կանգնում եմ, ասում եմ ես։ Չես կարա իրան փոխել։ Ոչ, ոչ, հայ, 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 մենք էլ ուզում ենք ձեկանել։ Ես եմ իրան ճանաչում։ Ես ինձ մի տարայունի տղա, ես ինձ բաղա։ Բաղա որը տարայունի տղա, ես իմ ու ձեր յան չկա, ձեզ քնտրում եմ մեքենան անակ։ Խնդրեք Ժորգի դուք եմս բաց են։ Հա խնդրեք դու բաց են։ Խնդրում եմ։ Այ ես ինձ խնդրում ձեզ պարոն Բոգին դապետ։ Խնդրում եմ ես իմ ուղի որին տալեմ միոս տեղ ասեմ իմ ուղի իմ եթե ու երթուղի։